Արփի Մեդիան ներկայացնում է։ Ողջույն։ Արվեստի ուժը հաղորդաշարի շրջանակում այս անգամ ցանկանում եմ խոսել հռոմեական մշակույթի մասին։ Ինչպիսի հետաքրքիր և հայտնի հուշարձաններ են ունեցել հռոմեական մշակույթ կերտողները։ Ինչպես է դա իր արտացոլումը գտել նաև Հայաստանում, հայկական, այսպես ասած, հունահռոմեական մշակույթում։ Հետաքրքիր է, որ հռոմեական մշակույթ կոչվածը իր ակունքում ուներ Իտալիայում հռոմեական մշակույթից, հռոմեական թագավորությունից բավական շատ հազարամյակներ առաջ արդեն դարեր առաջ ձևավորված մի մշակույթում։ Դա էտրուսկյան մշակույթն էր։ Ովքեր էին էտրուսկները։ Էտրուսկները մի առեղծվածային հետաքրքիր մշակույթ են ստեղծել, որն առ այսօր քննարկվում է տարբեր ուսումնասիրողների կողմից և միանշանակ արդյունք դեռևս չի հրապարակվել, թե էտրուսկները ինչ ծագում ունեին։ Բավական հետաքրքիր է անգամ, որ էտրուսկներին վերագրվում է ծագում, որը գալիս է հայկական լեռնաշխարից դեպի Կովկասից Իտալիա։ Դե ամեն դեպքում հետաքրքիր է, որ հնագույն ժամանակներում այդպես տարբեր մշակույթների մերձեցում, ժողովուրդների փոխներթափանցում տարբեր երկրներ միշտ էլ գոյություն է ունեցել։ Ամեն դեպքում էտրուսկները Իտալիայում ստեղծել են հզորագույն մի մշակույթ, որը իհարկե կործանման է ենթարկվել, կորստյան է ենթարկվել, և հետագայում այդ տարածքներում արդեն տիրել է հռոմեական կոչվող մշակույթը։ Էտրուսկներից շատ բան հայտնի չէ։ Ամենաուշագրավը այն է, որ ներկայիս իտալերենը, որն իր ակունքում իհարկե ունի լատիներենը, դրանք ստեղծվել են էտրուսկյան գրերի հիման վրա։ Այսինքն էտրուսկներն են ստեղծել համարյա այն ամենը, ինչը հետո պետք է ձևավորվեր որպես հռոմեական մշակույթ։ Նաև պետք է չմոռանանք հունական մշակույթի մասին, որովհետև հռոմեական կայսրությունը, տիրելով տարբեր տարածքների, իրեն վերագրեց նաև այդ երկրների, այդ տարածքների մշակույթը։ Անգամ հռոմեական դիցաբանությունն է շատ ուշագրավ, որովհետև հռոմեացիների դիցարանում համարյա բոլոր այն աստվածներ են, ովքեր հույների մոտ էին։ Այսինքն հույների աստվածները, հույների դիցարանը փոխակերպվեց սահուն հռոմեականի, ուղղակի դրանք իրենց անվանումները և ինչ-որ չափով գործառույթները փոխեցին։ Օրինակ հասարակ օրինակ Զևսը, որ հին հունական դիցաբանության գլխավոր պերսոնաժներ, գլխավոր աստվածություններ, դարձավ ուղղակի Յուպիտեր և այդպես շարունակ։ Անգամ այդ գլխավոր եռյակ հունական դիցարանի աստվածությունները փոխակերպվեցին հռոմեականում, դարձան Յուպիտեր, Յունոնան, Միներվա, այդ երեք գլխավոր աստվածությունները, որոնք իշխում էին հռոմեական դիցարանում և կարևոր ազդեցություն ունենում նաև հռոմեական մշակույթի վրա։ Այսինքն հռոմեական մշակույթը, արվեստը, կերպ արվեստը իր ակունքում ուներ էլի դիցաբանություն, ինչպես հին հույների մոտ էր և համարյա բոլոր հնագույն մշակույթների և ժողովուրդների մոտ էր։ Հռոմեական մշակույթը սինթետիկ մշակույթ էր և իրենում միաձուլել էր տարածքների գրավյալ ժողովուրդների մշակույթները։ Այդ թվում նաև կարող եմ ասել, որ հռոմեական թագավորությունը, որ իր ազդեցությունը ուներ որոշակի առումով նաև Հայաստանում, հայկական լեռնաշխարում, այս տարածքներում կարելի է ասել տիրում էր հռոմեական և հայկական արվեստի մշակույթի որոշակի սինթեզ։ Մինչ դրան անդրադառնալը, մինչ Հայաստանում հռոմեական մշակույթի ազդեցության արդյունքներն ու ավանդույթները տեսնել է, վերադառնամ հին Հռոմ, ինչպես ձևավորվեց հին Հռոմը։ Դե հասկացանք, որ արդեն էտրուսկների երկրի, էտրուսների թագավորության վրա։ Դա կարելի ասել մեր թվարկությունից առաջ 7-րդ դարներ և սկսելու էր ձևավորվել Հռոմ կոչվածը, հռոմեական թագավորություն կոչվածը, երբ նրանք հաղթելու էին էտրուսկներին և էտրուսկյան վերջին արքան էլ, այսպես ասած, վերանալու էր իր տեղը զիջելով հռոմեական ղեկավարներին։ Հետաքրքիր է, որ էտրուսկներից շատ բան չի մնացել։ Էտրուսկների մասին մենք համարյա տեղեկանում ենք միայն իրենց դամբարաններից, դամբարանային արվեստից։ Օրինակ, հետաքրքիր է նրանց Չրվետերի կոչվող տեղանքում հայտնաբերված դամբարանները, որոնք ժամանակին պատկանել են հարուստ էտրուսկների։ Շատ ուշագրավ է այդ ամբարանների ինտերիերի հարդարանքից հասկանալ, թե ինչպիսի հոգևոր պատկերացումներ են ունեցել էտրուսկները և ինչպիսի մարդիկ են եղել։
Քանի որ դամբարանները քարից էին պատրաստված, կառուցված, դրանք են հիմնականում պահպանվել, այսինքն մնում է հասկանալ, որ էտրուսկները իրենց այս կյանքի բնակարաներին այնպես չէին վերաբերվում, ինչպես իրենց անդրշիրիմյան հետմահու կյանքին, եւ ավելի լուրջ էին մոտենում հենց դամբարանների կառուցմանը, որովհետեւ հենց դրանց կառուցմամբ է փաստորեն մնացել անդրշիրիմյան մշակույթը էտրուսկներից. Այդ էտրուսկյան դամբարաններում տեսնում ենք, որ հիմնականում ինտերիերը հարդարված է հետաքրքիր որմնանկարներով, հաճախ ռելիեֆներով, հետաքրքիր գույք է այնտեղ տեղադրված, ինչպես օրինակ հատուկ էր եգիպտական դամբարանային, այսինքն մահացածի հետ տեղադրում էին այն ամենը, ինչ ինքն օգտագործել էր, ինչ ինքն սիրել էր իր կյանքի օրոք. Այդ էտրուսկյան դամբարաների որմնանկարներից մենք իմանում ենք որոշակի չափով նաև էտրուսների կենցաղից եւ հասկանում որ էտրուսները բավական ուտող խմող զվարճացող ժողովուրդ են եղել եւ դա պարզ է դառնում նրանց դամբարաններում ներկայացված հատկապես տղամարդկանց խնջույքների տեսարաններից ներկայացված են ճոխսեղաններ որոնց շուրջ նրանք բազմած են բազմոցներին Միգուցե գինի են խմում, որովհետև ներկայացված են խմիչքի սափորներ, խմիչք խմելու տեսարաններ, եւ այսպես ուրախ են նրանք դիմավորել իրենց անդրշիրիմյան հետմահու կյանքը։ Դե ինչպես բոլոր հնագույն ժողովուրդները հետմահու կյանքին վերաբերվել են բավական ուրախ, որովհետև համարել են, որ մահը դա կյանքի շարունակությունն է ուղղակի այն աշխարհում, եւ պետք է դա դիմավորել ուրախ։ Եվ կարելի է ասել այդ հետմահու կյանքի հուարկավորության ծեսի հետ կապված խնջույքները, որոնք կարելի է համարել ծիսական խնջույքներ, հետագայում նաև փոխարինվեցին հռոմեական յուրօրինակ ավանդույթներով, այսինքն էտրուսկների ավանդույթները նաև շարունակեցին հռոմեացիները, որովհետև դա ակնառու է հռոմեական տարբեր հուղարկավորության ծեսերից, հուղարկավորության հետ կապված հոգևոր պատկերացումներից։ Հուղարկավորության խնդրուկները նաև հայկական լեռնաշխարհում էին արվում, նաև Եգիպտոսում էին արվում։ Այն որ հոգու հաց այդ կոչվածը, որ մեր քրիստոնեական մշակույթում էլ, մեր հայկական մշակույթում էլ կա, եղել է նաև Իտալիայի տարածքում ժամանակին։ Եղել է էտրուսկների մոտ, եղել է նաև հռոմեացիների մոտ։ Անգամ այդ անդրշիրիմյան աշխարհի մասին պատկերացումներն այնքան էին զարգացել հռոմեացիների մոտ, որ նրանք ստեղծել էին յուրօրինակ հետմահու դիմակ կոչված հասկացությունը։ Դե պարզ է, որ հետմահու դիմակը իրենք չեն ստեղծել, որովհետև հետմահու դիմակներ հայտնի են հնագույն Կրետե Միկենյան մշակույթից, հիշենք ոսկյա Ագամեմնոնի դիմակը, Միկենես եւ այլն։ Այսինքն հետմահու դիմակի ավանդույթը հռոմեացիները չեն ստեղծել, բայց հռոմեացիների մոտ դա շատ յուրօրինակ ձևավորում ու զարգացում էր ստացել։ Մի հետաքրքիր բան ասեմ, օրինակ մենք հիմա մեր օրերում հաճախ օգտագործում ենք լուսանկար հուղարկավորման ծեսի ժամանակ, եւ դա կարծես թե ունի իր ակունքը, օրինակ հռոմեական ժամանակներում հին հռոմեացիները, երբ պետք է տեղի ունենար կատարվել հռոմեական թաղում, Իրենք անպայման հանում էին մահացածի հետմահու դիմակը, եւ այդ դիմակը հիմնականում մոմե, ուրեմն օրինակ էր դա լինում, կարող էր լինել նաեւ այլ նյութերից։ Տարվում էր թափորի դիմացից, այսինքն ինչպես են հիմա մեր օրերում Հայաստանի օրինակով բերեմ, լուսանկարը տարվում է հուղարկավորման թափորի դիմացից, տարվում է գերեզման, հետագայում արդեն իհիշատակ դրվում է, հարգվում է այդ լուսանկարը հետմահու։ Դա պատկերացրեք հետմահու դիմակի օրինակով անում էին հռոմեացիները, տարվում էր գերեզման, տարվում էր հուղարկավորության վայր դամբարան, հետագայում արդեն բերվում էր տուն եւ դրվում էր հատուկ ծիսական սրբազան վայրում եւ հարգվում էր։ Հետո ամեն տարի, երբ պետք է որոշակի ծես կատարվեր մահացածի հիշատակին, այդ դիմակները հետմահու դարձյալ օգտագործվում էին եւ համարվում էին սրբազան առարկաներ։ Դա իրենց նախնիների հիշատակն էր։ Հետաքրքիր է, որ անգամ նմանատիպ քանդակային օրինակներ են պահպանվել հռոմեական մշակույթից, քանդակագործությունից, երբ որևիցե կերպար ներկայանում է, դրանք հիմնական տղամարդկային կերպարներ են, իր նախնյաց դիմակներով հանդերձ, այսինքն ցույց է տալիս քանդակային հորինվածքը, թե ինչպես են իրենք հարգել իրենց նախնիներին այդ դիմակ ներով եւ անգամ տան այդ սրբազան վայրում որպես սրբապատկեր, հա, յուրօրինակ
տեղադրելը համարվել է նախնյաց հիշատակի պաշտամունքի յուրօրինակ ձև։ Հետաքրքիր մարդիկ էին հռոմեացիները եւ իրենց մշակույթն շատ յուրօրինակ ձևով են ձևավորել մշակել։ Դե գիտենք, որ հռոմեական պատմությունը, հռոմեական մշակույթը բաղկացած է երկու փուլից՝ հանրապետական փուլ եւ հետո կայսերական փուլ, երբ սկսվեց դա Օգոստոս կայսեր, այսպես ասած, կառավարման ժամանակաշրջանից։ Մինչ այդ հանրապետական փուլն էր եւ հետաքրքիր է, որ արվեստի կերպ, արվեստի պատմությունն էլ հռոմեական յուրօրինակ ձևով բաժանվում է երկու փուլի՝ հանրապետական և կայսերական, դրանք մի փոքր իրարից տարբեր են, բայց էական այդպիսի տարբերություններ չկան։ Հռոմեացիները ուղղակի շատ սիրում էին ճոխություն, սիրում էին հատկապես անձի պաշտամունք, հետաքրքիր է, հատկապես պետք է վերնախավի ներկայացուցիչների առումով դա ասեմ, կայսրերի, ղեկավարների, ովքեր սիրում էին անձի պաշտամունք և քանդակային հորինվածքներում պարտադիր էր նրանց ներկայացումը, օրինակ կայսրերի քանդակները, հա, հիշենք, օրինակ Օգոստոսի քանդակները, հիշենք, թե ինչպես էին իրենք ներկայացվում այդպես հզոր կերպարանքով, ինչպես հին Եգիպտոսում փարավոններն էին ներկայացվում աստվածների կերպարային լուծումներով, համարվելով Աստծո փոխանորդը երկրի վրա։ Նմանատիպ մոտեցում կար նաև հռոմեական մշակույթում եւ առհասարակ մինչ քրիստոնեություն համարյա բոլոր իշխանավորները համարվում էին, որ իրենց իշխանությունը տրված է աստվածներից եւ իրենք Աստծո որդի են, այսպես ասած։ Նույնը Օգոստոսի դեպքում էր, նույնը մյուսների դեպքում էր, Ալեքսանդր Մակեդոնացու դեպքում էր, անգամ նրանք համարում էին, որ իրենց արյան մեջ էլ հոսում է որոշակի չափով աստվածային արյուն։ Այդպես իրենց իշխանությունը ավելի ուժգին էր առնում ժողովրդին հսկելու համար։ Դա դե պարզը քաղաքական տեսակետից էր արվում, բայց սովորական հասարակ մահկանացուները, հասարակ ժողովուրդը դա ընդունում էին այսպես ավելի հոգևոր պատկերացումներով։ Եվ այդպես հռոմեացի եւ ոչ միայն հռոմեացի իշխողների ուժը, թափը, այսպես ասած, իշխելու ավելի էր ուժ գնանում հասարակ ժողովրդի մոտ, ինչպես դա արվում էր հին Եգիպտոսում փարավոնների դեպքում։ Եվ այդպիսի քաղաքականություն վարելը նաեւ մշակույթի տեսակետից էր հետաքրքիր։ Իրենք ստեղծում էին մշակույթի այնպիսի գործեր, ճարտարապետական այնպիսի կառույցներ, քանդակային այնպիսի հուշարձաններ, որը պետք է թույլ տար ժողովրդի մոտ իրենց փառքը էլ ավելի ցուցադրելու, ինչպես դարձյալ անում էին հին եգիպտացիները։ Այսինքն, երբ Եգիպտոսի փարավոնը, այս կամ այն իշխողը տաճարային դամբարանային հսկայական համալիր էր կառուցում, դա ներկայանում էր իրենց փառքի տեսակետից, ուժի, ունեցվածքի տեսակետից, նույնը անում էին հին հռոմեացիները։ Ուղղակի մի փոքր այլ ավանդույթներով, օրինակ հին հռոմեացիները սիրում էին մեծ հսկայական կառույցներ կառուցել, այսպես ասած, կոլիզեյումներ։ Հետաքրքիր է, որ այդ կոլիզեյում բառի մեջ մենք կարող ենք տեսնել կոլոս ու նարեն բառը, որը նշանակում է հսկայական, մեծաչափ։ Ինչպես հին հույները վերաբերվում էին, օրինակ, հին եգիպտական, հա, փարավոնային կամ տաճարային հուշարձաններին, քանդակային հուշարձաններին։ Նմանատիպ էր նաև մոտեցումը հռոմեական ժամանակներում ճարտարապետության առումով։ Օրինակ, ձեր առջև տեսնում եք այն հայտնի հաղթակամարների ավանդույթը, որը սկսվեց հռոմեական մշակույթում։ Հռոմեացի այս կամ այն կայսրը, երբ որևիցե հաղթանակ էր տանում այս կամ այն տարածքում, ի հիշատակ դրա նրանք փորձում էին կառուցել այսպիսի հաղթակամարներ։ Փաստորեն հաղթակամարի երևույթը գալիս է հռոմեական ժամանակներից, ունենք Տիտոսի հաղթակամար, Տրայանոսի եւ այլոց։ Հաղթակամարը իրենից ներկայացնում էր եւ կարելի ասել ճարտարապետական կոթող եւ քանդակային կոթող, որովհետեւ այսպիսի հաղթակամարները իրենց վրա պարունակում էին հաղթական արձանագրություններ, նվիրված իհարկե կայսրին, նրա ոգեկոչմանը, փառքին, աստվածներին, եւ դրա վրա արվում էին հետաքրքիր պատկերախանդակներ, բարձրախանդակներ արդեն իրենց դիցաբանությունից, եւ դրա ներքո անցնելը արդեն մեծ փառք էր, պատմական դիպված էր։ Հետաքրքիր է, որ հին Հռոմում կար մի հետաքրքիր ճանապարհ, որը տանում էր դեպի Հռոմ, դա հայտնի Ապիևյան ճանապարհն է, որը կենտրոնական ճանապարհն էր Հռոմում առ այսօր իհարկե կա, եւ այդ ճանապարհի վրա կառուցվում էին նրանց ամենահայտնի կոթողները, եւ ճարտարապետական, եւ քանդակային։ Դա ամենագլխավոր, այսպես ասած, դեպի Հռոմ տանող ճանապարհն էր, եւ մի հետաքրքիր անվանում էլ կա, չէ, որ բոլոր ճանապարհները տանում են դեպի Հռոմ, դա գալիս էր հռոմեական մշակույթի այդ փառքից, այն փառքը, որ վերագրում էին հռոմեացիները իրենց երկրին եւ իրենց երկրի գլխավոր քաղաքին, Հռոմին, որի անվանումով էլ վերագրում ենք ամբողջ մշակույթին։
Իդեպ Հռոմը, Հռոմի հետ կապված էլ հետաքրքիր պատմություն կա, որ Հռոմը ստեղծվել է երկու զույգ եղբայրների կողմից, Ռոմուլի և Ռեմի կողմից, ովքեր, այսպես ասած, լքված երեխաներ էին, որ փուկներ էին, որոնց մեծացրեց, կերակրեց Գայլը, Էգ Գայլը, հայտնի հիշենք Կապիտոլյան Գայլի քանդակը, իդեպ այդ քանդակի վերաբերյալ էլ բավական հակասական կարծիքներ կան, տեսակետ կա, որ այդ Կապիտոլյան Գայլ կոչված հայտնի Հռոմի, այսպես խորհրդանշան է համարվող հորինվածքը ստեղծվել է դեռևս հռոմեական մշակույթի ձևավորումից շատ առաջ էտրուսկյան ժամանակներում և հետո արդեն ավելացվել են այդ զույգ եղբայրների արցանիկները, կարելի ասել, որ ավելացվել են արդեն վերածննդյան համարյա ժամանակներում, փաստորեն դա էլ է իրենից առեղծված այն հորինվածք հանդիսանում, ամեն դեպքում էլի ակունքում էտրուսկյան մշակույթն է, ամեն դեպքում այդ Կապիտոլյան Գայլը և Ռոմուլ Ռեմ եղբայրները հանդիսանում են հենց Հռոմի խորհրդանիշը առայսօր, անգամ իրենց ֆուտբոլային թիմի խորհրդանշանն է համարվում։ Ինչևէ, այսպիսի հաղթակամարների ավանդույթը եկավ, հասավ մեր օրեր, հասավ տարբեր դարեր, հասավ Փարիզ, մի խոսքով տարբեր քաղաքներում հետագայում փորձեցին այսպիսի հաղթական կամարներ ստեղծել և դա տվեց նաև գրական այդ հզոր գրքի անվանման, հա, հաղթակամար ռեմարկի։ Ինչևէ, այսպիսի հաղթակամարները բազմաթիվ էին հռոմեական մշակույթում և հատկապես Հռոմի տարածքում։ Հռոմեական մշակույթին են վերագրում նաև տաճարների կառուցումը, մեծ հետաքրքիր տաճարներ, որոնք նվիրվում էին իրենց տարբեր աստվածների։ Օրինակ, հռոմեական մշակույթին հատուկ էին վեստային նվիրված տաճարները, որոնք կլրավուն էին իրենց կոնստրուկտիվ լուծումներում, և վեստան դա օջախի պահապան հովանավոր դիցուհին էր, որին նվիրվում էին տաճարներ, և կային հետաքրքիր քրմուհիներ, ովքեր ծառայում էին վեստային, որպես իրենց գլխավոր դիցուհու, կոչվում էին վեստալկաներ, և այդտեղ պահվում էր նաև գրակի օջախի գրակը, գրակի խորհրդանշանը, կարելի ասել անմար գրակի, որ երևույթ էր իրենից ներկայացնում հռոմեական ժամանակներում։ Ձեր առջև տեսնում եք Հռոմի ամենահայտնի տաճարներից մեկը, դա իհարկե Պանթեոնն է։ Պանթեոն կոչվում է բոլոր աստվածների տաճար։ Հետաքրքիր է, որ նոր ժամանակներում սա վերածվեց եկեղեցու, այստեղ սկսեցին թաղվել հանրահայտ հետաքրքիր արվեստի գործիչներ, ինչպես օրինակ Ռաֆայելն է։ Հետաքրքիր, կարելի ասել, հռոմեական օրդերային համակարգով կառուցված տաճար է։ Կարելի ասել արդեն հռոմեական կայսերական ժամանակաշրջանի գլուխգործոց, երկրորդ դարի կառույց, և այստեղ ամենահետաքրքիրը իհարկե բետոնի կիրառությունն է, իսկ հռոմեական բետոնը, այսպես ասած, յուրօրինակ շինարարական լուծում էր այն ժամանակների համար, բավական հայտնի։ Հռոմեական բետոնի մեջ կիրառվում էր ցեմենտ, շատ տարածված ցեմենտ, տրավերտինի փշուրներ և աղյուսի փշուրներ, դա դարձնում էր բավական կայուն մի զանգված, որն իրենք օգտագործում էին իրենց ճարտարապետական կառույցներում, ինչպես այս դեպքում։ Եվ հետաքրքիր է, որ Պանթեոնի դեպքում օգտագործված է գմբեթ, գմբեթավոր կառույց, որպես շատ հետաքրքիր ու եզակի հուշարձան է իրենից ներկայացնում։ Գմբեթավոր կառույցներ եղել են, չեն եղել, դա խնդիր է, անգամ մեր եկեղեցիների, գմբեթավոր եկեղեցիների դեպքում, որպես ճարտարապետական լուծում, փորձում են ակունք գտնել մասնագետները, ճարտարապետները, ճարտարապետության տեսաբանները, տանելով դեպի օրինակ հռոմեական հենց այս Պանթեոնի տաճար, որտեղից ձևավորվեց գմբեթի երևույթը։ Բայց ես պետք է ասեմ, որ հռոմեական մշակույթը չէ, որ ծնունդ է տվել գմբեթին, որովհետև մենք հայկական լեռնաշխարհում ունեցել ենք մենք ժողովրդական տան ձև, հազարաշեն տանիքի ձևը, որը հին հայերը օգտագործում էին շատ հին անհիշելի ժամանակներից, իսկ այդ կոնստրուկտիվ լուծումը, որը հազարաշենն է ապահովում, արդեն գմբեթի նախատիպ է հանդիսանում, այսինքն հռոմեացիները կարող էին ոգևորվել, ոգեշնչվել նաև մեր հայկական լեռնաշխարհի ժողովրդական տան կոնստրուկտիվ լուծումներից, ինչու ոչ, չէ՞ որ նշեցի, որ հռոմեացիները տիրել էին այն տարածքներին, մշակույթին, որոնք իրենք գրավել էին։ Չի բացառվում նաև մյուս գործոնները մշակույթում։ Ամեն դեպքում, եթե նայենք ճարտարապետությանը, անգամ հռոմեական, պետք է այնտեղ հասկանանք, որ հռոմեական օրդերը, ճարտարապետական օրդերը իր մեջ գրում է հունահռոմեական օրդեր, որը գալիս է հռոմեական օրդերից։ Հիշենք, որ օրդերային ճարտարապետությունը սկսել էր իր ձևավորումը, զարգացումը ստանալ հենց Հունաստանում,
չմոռանանք դասական ժամանակաշրջան եւ դասականից էլ մի փոքր առաջ արդեն Հունաստանում կար այդ օրդերային համակարգը, Սյունային համակարգը, Սյունահեծանային համակարգը, որը կիրառված է նաեւ այստեղ։ Օրինակ Տաճարի առաջին այս պորտիկային հատվածում մենք տեսնում ենք սյուներ, որտեղ օգտագործված են կորենթյան հայտնի սյունաձևը, որը արդեն ձևավորված էր հին Հունաստանի ճարտարապետության մեջ։ Գմբեթի մեջ օգտագործված է, իսկ գմբեթը հսկայական դրամագիծ ունի, 40 համարյա 3 մետր դրամագիծ ունի, եւ այդ գմբեթի դրամագծով դասավորված են հետաքրքիր քառակուսիներ, այսպես քառանկյուն ձևվածքներ, փորվածքներ, որոնք կոչվում են կեսոններ։ Մինչև օրս տարբեր ճարտարապետներ, մասնագետներ գլուխ են կոտրում, թե այդ կեսոններն օգտագործված են որպես ուղակի հարդարանք գմբեթի, թե իրենք իրենց մեջ կրում են նաև կոնստրուկտիվ որոշակի դերակատարում։ Ամեն դեպքում իհարկե դա ավելի շատ հարդարանքի դերակատարում ունի, քան որևիցե շինարարական ճարտարապետաշինարարական գործառույթ։ Ամեն դեպքում շատ յուրօրինակ է այս մոդելը, որ Պանթեոնի մոդելը, բոլոր աստվածների մոդելը։ Նաև պետք է նշեմ, որ գմբեթի կենտրոնական հատվածում ինքն ունի օկյուլուս, հետաքրքիր բացվածք է, որտեղից գմբեթը լուսավորվում է, ողողվում է արևի ճառագայթներով։ Ամեն դեպքում Պանթեոնի մասին կարելի է շատ երկար խոսել, բայց այն ուշագրավ է նրանով, որ առ այսօր կանգուն է եւ թեկուզ վերափոխվել է կրոնական պատկերացումներից ելնելով, բայց նրա հանդեպ վերաբերմունքը միևնույնը մնում է նույնը։ Այն հիացնում է իր ճարտարապետական հզոր կոնստրուկտիվ լուծումներով։ Հաջորդ յուրօրինակ հուշարձանը, որ Հռոմը հայտնի է դարձնում առ այսօր եւ տուրիստական հետաքրքիր վայր է, բոլորը երազում են տեսնել հայտնի Հռոմի Կոլիզեյումը, որը ամֆիթատրոնն է եւ Ֆլավիոսների ամֆիթատրոնն է, հա, Ֆլավիոսների դինաստիայի օրոք է կառուցվել մեր թվարկության 72-ից 80-ական թվականներին։ Հետաքրքիր է, որ ամֆիթատրոնը նախատեսված է եղել գլադիատորական ճակատամարտեր դիտելու համար։ Գլադիատորական այդ մարտերը յուրօրինակ զվարճանքի ձև էին հին Հռոմում։ Ոչ միայն մասնակիցների, թեև մասնակիցների համար դա տանջանք էր, որովհետև հիմնականում գլադիատոր էին դառնում այն գերի զինվորները, որոնց Հռոմը բերում էր, հռոմեական մշակույթը բերում էր, դարձնում իրեն համար ստրուկ, կարելի է ասել, եւ նրանք այդ ստրուկները այդ մարզաձև որպես, հա, մարզվում էին ամֆիթատրոնի նկուղներում, երկար ժամանակ պատրաստվում էին, որպեսզի մի օր տեղի ունենա այդ ներկայացումը, որին մասնակցում էին հազարավոր մարդիկ, հազարավոր, մոտավորապես 50,000 մարդ էր նա տեղավորում այս ամֆիթատրոնի ներսում, եւ հետաքրքիր է, որ գոյություն է ունեցել տոմսակի ձև, որը գնել են, անգամ տեղեր կային, դե պարզ է, որ մինչեւ օրս էլ այդ տեղային դասավորության հիերարխիկ սիստեմը պահպանվել է, այսինքն վերնախավի համար նախատեսված տեղեր եւ սովորական խավի համար նախատեսված տեղեր, եւ դրանք իհարկե իրենց արժեքներով տոմսերի գինը եւս տարբերվում էր։ Հռոմեական մշակույթը յուրօրինակ էր նրանով, որ նրանց պետք էր սնունդ եւ զվարճանք, եւ կայսրերը այսպիսով կարողանում էին հետաքրքիր ձևով նաեւ իշխել, կառավարել իրենց ժողովրդին։ Կոնկրետ օրեր կային, երբ տեղի էին ունենում այդ զվարճանքները ամֆիթատրոնում, այս Կոլիզեի կոչված ամֆիթատրոն։ Մի հետաքրքիր տեսակետ կամ, որ Կոլիզեի անվանումը ստացել է ոչ թե հենց իր կառույցի անվանումից, այլ դիմացը կանգնեցված է եղել արցան, հսկայական արցան։ Եվ այդ արցանի շնորհիվ է, հա, հսկայական արցանի շնորհիվ է ստացել իր անվանումը։ Ամեն դեպքում ժամանակին սա գործածվել է որպես Ֆլավիոսների ամֆիթատրոն, տեսնում եք 4 կարելի ասել հարկ, 3 գլխավոր եւ վերնահար, եւ հետաքրքիր է, որ ամառային օրերին, արևոտ օրերին եւ նաեւ անձրևոտ օրերին վերնամասը հատուկ բրեզենտե գործվածքով, հատուկ սիստեմով փակվում էր, որպեսզի եւ ներկայացումը չտուժեր եւ իհարկե հանդիսատեսը չթրջվեր կամ տապից արևից չնեղվեր։ Անգամ սա ունի ստորգետնյա հատված, շատ հետաքրքիր, եւ հենց այս ստորգետնյա հատվածում են տեղակայված եղել կենթանիների այդ վանդակները, որտեղ նրանք պահվել են, գլադիատորների այդ մարզիկների սենյակ սրահները, լոգարաները եւ այլն, այսինքն հսկայական համալիր է հենց ստորգետնյա հատվածում տեղակայված եղել։ Եվ ամենաուշագրավը այն է, որ այս ամֆիթատրոնում նաեւ այդ բեմի հատվածը հետաքրքիր
տրանսֆորմացիայի է ժամանակին ենթարկվել, անգամ այստեղ ծովային տեսարաններ են ցուցադրվել։ Մի խոսքով հրաշալի մի ամֆիթատրոն, որի այդ հզորությունը առայսօր իհարկե չի գերազանցվել նմանատիպ տեսարաններ կազմակերպելը, դա իհարկե բարթագույն մի համակարգ է այդ ջրատար խողովակների կոնստրուկտիվ լուծումը։ Մի խոսքով այդ տրանսֆորմատիվ համակարգը մի հսկայական բարդ բան է, որ առայսօր դեռևս թատրոնի ներկայացումների համար ոչ մի երկրում չի էլ կիրառվում։ Մի խոսքով գոնե Կոլիզեի օրինակով հռոմեական մշակույթը ունեցել է իր հզորագույն զարգացումը, որը իհարկե սկիզբ էր դրվել դարձյալ Հունաստանում, չմոռանանք, որ թատրոնի սկիզբը դարձյալ դրվել էր Հունաստանում։ Եվ գանք Հայաստան, արդյոք այդ ժամանակներում Հայաստանում կար հռոմեական, հունահռոմեական մշակույթի որոշակի ազդեցություն և ինչպիսի հուշարձաններ էին ստեղծվում տեղում։ Դե պարզ է, որ շատ բան չի պահպանվել, եզակի այդ ժամանակաշրջանից պահպանված կոթողը, Գառնու տաճարը, որը մեր առաջին դարի կառույցը 70-ականներին, տրդատ առաջինի օրոք կառուցված, որպես այսպես հռոմեական ժամանակաշրջանից պահպանված ճարտարապետական լուծում, եւ այդ Գառնու տաճարի, ուրեմն հյուսային կողմում է տեղակայված այն բաղնիքը, թերմը, որը ընդունված էր նաեւ հին Հռոմում, իսկ հին Հռոմը հայտնի էր իր թերմերով, բաղնիքներով, օրինակ Կարակալայի հայտնի թերմերը, եւ նաեւ այլ կայսրերի ունեցել են իրենց թերմեր, այդ թերմերը հսկայական ճարտարապետական շինություններ էին, կոթողներ էին, որտեղ ոչ միայն մարդիկ գնում էին, այսպես ասած, լոգանք անելու, այլև դրանցում զվարճանքի վայրեր էին, այդտեղ հավաքվում էին, հավաքույտներ էին ունենում, մի խոսքով, դա հսկայական կարելի ասել համալիր էր այսօրվա պատկերացումներով։ Եվ մեր բաղնիքը, ավելի համեստ իհարկե հռոմեական տարածքների թերմերից, բաղնիքներից, մինչև հիմա պահպանվել է տեղը, և պետք է ասեմ, որ որպես կերպարվեստի հուշարձան պահպանել է իր նախասրահի խճանկարը, որպես հռոմեական ժամանակների կերպարվեստի եզակի մի հուշարձան, այս Գառնու տաճարի խճանկարը իրենից ներկայացնում է հետաքրքիր մի դիցաբանական սյուժե, որտեղ ներկայացված են հունահռոմեական դիցարանից վերցված ծովային դիցեր և դիցուհիներ։ Ամենաուշագրավը այն է, որ 15 գույնանի, կարելի ասել ազատ գետից վերցված քարերով հավաքված այս խճապատկեր մոզաիկայու վրա մի հետաքրքիր հորինվածք է գրված, որ աշխատեցինք ոչինչ չստանալով, այդ հետաքրքիր գրությունը առայսօր առեղծված է, թե ինչպես դա եղավ, որ վարպետները այդպիսի գրություն թողեցին խճապատկերի վրա։ Եվ վերջապես այսօրվա թեմայի շրջանակում կարճ ներկայացնեմ բաղնիքի ջրամատակարարման և տաքացման այն կարևոր համակարգը, որը գալիս էր դարձյալ հռոմեական մշակույթից։ Դա կոչվում էր հիպոքաուս տեխնիկա, երբ հատուկ ամրակների վրա, այսպես ասած, սյունակների վրա բարձրացվում էր հատակը բաղնիքի, և այդ բարձրացված հատակի ստորին հատվածով տեղափոխվում էր սրահից սրահ տաք ջուրը հատուկ խողովակային համակարգով, և իհարկե տաք օդը, և հետաքրքիր է, որ Գառնու բաղնիքում եղել է մի քանի սրահ նախատեսված տաք ջրի, գոլ ջրի և կարելի ասել երման ջրի համար սրահ, և ամեն ոք, ով հաճախում էր, դե պարզ է, որ վերնախավի ներկայացուցիչներն էին հաճախում այս բաղնիք, օգտվում բաղնիքից, նրանք կարող էին ըստ նախընտրության անցնել այդ սրահներով, և վառարանային հատուկ հատվածից, ահա այդ օդը փոխում էր ջերմությունը և ջրի և օդային միջավայրի։ Դե բաղնիքի նախասրահն էլ իր յուրօրինակ եզակի, այսպես ասած, երևույթներ ներկայացնում, որտեղից, ինչպես նշեցի, պահպանվել է միայն այս գունազարդ խճապատկերը։ Մի խոսքով փորձեցի անդրադառնալ հակիրճ մի քանի գլխավոր հուշարձանների, որոնք իր յուրօրինակ հետքն են թողել հետագա նաև մշակույթի զարգացման գործում։ Շնորհակալ եմ շատ ուշադրության համար։